մենը ձայնագրել նորից, զրոյից, իսկ դա շատ լուրջ խնդիրներ առաջացրեց, որովհետև մարդկանց գենետիկ հիշողությունն էր արդեն, միայն գենետիկ հիշողության մեջ էր մնացել, հիշողությունից ջնջվել էին այդ ելևէջները, երբ կա, գիտեք, երկիչը, երբ որ երկում է, ինքը իր կոկորդը չպետք է մտածի, դա, այսինքն, եթե ձեր մեջ կան, որ ինչ-որ ձայն ունեն, հսողություն ունեն, շատ լավ ինձ կհասկանան, դու մտածես ամեն մի մեղեդու շարժման ելևէջների այդ քայլերին, առաջ դա ուրեմն քոնը չի, քոնը նա կլինի, որ դու առանց մտածելու երգում ես, եւ այդպես են եղել մեր նախնիները, որտեղ մայրը երբ որ ցայն էր երգում եւ մանկուն գնացում էր, նա չէր մտածում, նա չէր գնում սովորում էր, որովհետեւ նա ասում էր իր մորից, իր մայրը իր մորից, եւ այդպես գալիս էր. Եվ փառք Աստծո գտանք ամենակարևոր, հանդիպեցին մի ամենակարևոր թիմի անդամին, կոմիտասագիտ Ռոբերտ Թուշանազարյանին, որը նույն այդ նվիրյալներից մեկն էր, հայրում մասնակեր, մի մարդ, որը ֆենոմենալ հիշողություն ունի այդ ամեն, այդ բոլոր երգերը իր գլխի մեջ էին և բազում աշխատությունների հեղինակ, և այդ տանդեմը, այդ աշխատանքը ես քանի որ շատ մեծ փորձ ունեի երաժշտական արտադրության այդ գործընթացի մեջ, միացրեցի ես, որ վերցի ինձ վրա պատասխանությունը, որպեսզի ձայնագրությունները լինեն որակյալ այսօրվա չափանիշներ, միջազգային չափանիշներին համապատասխաններ, որպեսզի ամոթ չլինի տարածքում, և Արթուր Շահնազարյան վերցի ինձ վրա ամենածանր պատասխանատվությունը գտնել երգիչներ, կատարողներ, երաժիշներ, ծանոթագործիքներ, դիատեկտորներ, և մեկ առ մեկ այդ երգիչներին նորից սովորեցնել մեր ազգային երաժշտական քանձերը, ադամ